Մեր ներդրումով օգնության ձեռք մեկնենք մեր քույրերին եւ եղբայրներին վերահաստատվելու մայրհողում։ 1960-ին առաջին անգամ եկածն Հայաստան այցելած եմ։ Շատ լավ է, հասար մեր հայրենիքը երթալով գաջիգոր։ Ես կուզեմ հոս դեղ ունենալ, բայց ասկևես տարիքս 92-ք է։ Ես կուզեմ, որ երդասարտները դունել արնեն եւ հայրենիքի մեջ դուն ունենան։ Օգնենք սիրահայերին հաստատվել հայրենիքում։ Աջակցենք Նոր Հալեպ թաղամասի կառուցմանը։ Ունեցիր քո ներդրումը Նոր Հալեպի կառուցմանը։ Աջակցիր քո հայրենակիցներին։